Փաշինյանը Facebook-ով սրտիկ ա ուղարկում։ Չեք տեսել։ Ժողովրդին ա ուղարկում։ Թող ուղարկի, ինձ ինչ։ Չեք համարում, որ ձեզ էլ ա ուղարկում։ Չէ, չի կարող ուղարկի ինձ։ Նա զոմբիների համար ա ուղարկում։ Իր զոմբիների համար, ովքեր իրան հավատում են, նրանց ա ուղարկում։ Նա սիրտը գնում ա պետք է։ Լսեք, ես ասում եմ, դրա ասածներից մի կրկնեք էլ, այսքան ներվեր չունեմ։ Ես ինքս պատերազմի հաշմանդամ եմ, Արցախյան պատերազմ, եւ վիրավորվել եմ առաջ անգամ Իջևանի սահմանները պահելուց, երկրորդ անգամ Արցախում եմ վիրավորվել։ Ոչ, ոչ, ես չեմ էլ նայում, չեմ էլ հետաքրքրվում։ Ուզում եմ հանգիստ մի քիչ ապրեմ, էն էլ էլի չի ստացվում, էլի լսում ես ստեղ ընդ դժգոհությունները ժողովրդի, մարդկանց, թոշակառուների ամենաշատը, որ թոշակառուների մասին պետք է ղեկավարը առաջի հերթին մտածի։ Կարաք ասեք, որ աշխարհով մեկ ում վարչապետն ա, մեկ էլ TikTok-ում։ Կարաք ինչ որ մեկին էլ ասեք։ Մենակ մեր վարչապետը, սաղ աշխարհով մեկ։ Դրանք պետք չի, դրանք դա որպես ղեկավարի իմաստ չունի ինձ թվում է։ Ես Նիկոլ Փաշինյանի նկարը տնալով անջատում եմ հեռախոս, չեմ նայում, ցավոտ բան։ Չեմ նայում, իմ գեշն ա թվում այդ մարդը։ Թոշակառուներին դա չի վերաբերում։ Թոշակառուն մտածում ա, որ այսօր ինչ պետք է ճարի, որ ուտի, ապրի, վերջ։